Ընդամենը 1 տարի առաջ շահագործման հանձնված Ստեփանավան Օձուն հիմնանորոգված ավտոճանապարհը կրկին վերանորոգվում է շինարարություն իրականացրած ընկերությունների միջոցներով։ Առանձին տեղերում փոսային նորոգումներ, որոշ հատվածներում ամբողջական վերանորոգում է ընթանում։ Վարորդները հիասթափված են, Հայաստանում վերանորոգված ճանապարհներն անգամ 1 տարի չեն դիմանում։ Մեր հայերը ասֆալտ քաշեն Մոսկվա, որին գմոդինաս էս գոնե տեղի ցեխում եք մաքրեք նոր քաշեք, շիբինը փրեք, այդ գդրոնը փրեք նոր, չեքս մենք կարող տար խոսովա չպետի մնանք մստինք տունը։ Նույն բանն էլ Հայաստանը։ Էս ասում 10 տարի քշես Մոսկվա, բան չկա, երկու անգամ եկա, երրորդ անգամ արդեն քսես պետի ուտիլ։ Էժան գնա պետի ծախես մեկին թազա առնես։ Սա հենց ասֆալտի պատճառն է։ Քի սովետի թվի ծանում են։ Արած ասֆալտը միջև սորոս դիմանում է։ Իսկ իրան ծառածը մի տարի էլ չի դիմանում, նորից վերանորոգում։ Սա վորակից իհարկե։ Իհարկե վորակն է։ Վորակը նորմալ չի եղնում, քանդվում է։ Լոսկուտներ են գցում։ Բայց ոչ վերանորոգած ճանապարհ անցած տարի էին կառուցել։ Յո, դե ասֆալտի հաստությունը սքան այդ հավատան։ Այսինքն է, որ ասֆալտ չկա, բարակա շուտ է փչանը։ Ինչ ավտոն սարկում է, կարկում է 2 ժամ, հետո նույն պատմությունը այլ շփոթ դպրոցի մեջ։ Տրանսպորտի կապի եւ տեղեկատվական տեխնոլոգիաների նախարարությունից ազատությանը հայտնել են, որ Ստեփանավան Օձուն 28 կիլոմետրանոց ճանապարհի շինարարության վրա ծախսվել էր 2.700.000 դրամ։ Նախարարությունն ըստ պաշտոնական գրության տեղեկություն չունի, թե առաջացած թերությունների վերացման վրա որքան գումար են ծախսում ընկերությունները։ Գյուղերի միջով անցնող ճանապարհի շինարարությունը մինչև 2016 թվականն իրականացրել են 3 Խաչար ճանապարհ եւ Արգիշտի 1 ընկերությունները։ Շինարարներից մեկի ճանապարհ ընկերության գլխավոր տնօրեն Էդուարդ Բեզոյանը, ով մասնակցում է նաև Վանաձոր Ալավերդի ճանապարհի շինարարությանը, ազատությանը տված հարցազրույցում նշում է, կարգն է այդպիսին. կառուցվող ճանապարհները 1 տարվա երաշխիք ունեն, որի ընթացքում առաջացած թերությունները շինարարներն են պարտավոր վերացնել։ Չնայած ընկերությունները ստանձնել են թերություններն իրենց միջոցներով վերացնելու պարտավորություն, նշում են, թե վերանորոգման անհրաժեշտությունն առաջացել է ճանապարհի չնախատեսված ծանրաբեռնվածությունից։ Դա ինչից է առաջացել։ Դա առաջացել է նրանից, որ նման ծածկը, որը որ մենք իրականացնում ենք, դրանք ծանրակաշ մեքենաների համար չեն նախատեսված։ Դրանք տեղական համայնքային ճանապարհներ, հանրապետական նշանակության ճանապարհը, քանի որ այս ճանապարհը փակվել է եւ մեծ ծավալով մեծ կշիռով մեքենաները գնում են այդ տեղամասերում, դրա համար այդ մեծ հերությունները առաջացել։ Դրա համար շինարարը հիմա իր միջոցներով դա վերականգնում է։ Ստեփանավան Օձուն ճանապարհը ժամանակավորապես փոխարինել է Վանաձոր Ալավերդի մայրուղուն, որն այժմ վերանորոգման փուլում է եւ Վանաձորից մինչեւ Քոբայր փակ է։ Իսկ սկզբանե կանխատեսելի էր, որ Վանաձոր Ալավերդի մայրուղին փակելուց հետո ծանրաբեռնվածությունը տեղափոխվելու է Ստեփանավան Օձուն հատվածի վրա։ Օձունի գյուղապետ Արսեն Տիտանյանը, ում աչքի առաջ է տեղի ունեցել ամբողջ ճանապարհի շինարարությունն, ասում է. Ես դին ձերևի փոսային աշխատանքների ծավալները մեծ էին։ Ասիկա շատ հատվածներ շակից դուրս եկան։ Գյուղապետը հույս ունի, որ ինչպես Օձունի, այնպես էլ հարակից գյուղերի համար կարևոր նշանակություն ունեցող այս ճանապարհը գոնե երկրորդ վերանորոգումից հետո ավելի երկար կդիմանա։ Եթե այս ձևով փոսային աշխատանքները կատարեն եւ շահագործեն, իմ կարծիքով էլ խնդիր չեն ունենա, որովհետեւ հիմնականում ես որ նայում եմ տակի գրունտային մասն, այլ ինքը որտեղ նստված կա տվել, որտեղ որ ասենք ճանապարհի եզրերն է, ասենք ծանր մեքենաներից կամ ես տակի գրունտից, իմ կարծիքով դա է վնասվել։ Իսկ ընդհանուր ասֆալտը նորմալ աշխատում է, չեմ կարծում, որ վերանորոգումից հետո խնդիր կլինի։ Իսկ հատկապես Վրաստանից Հայաստան մտնող վարորդները համեմատում ու ափսոսանքով նշում են, թե ինչու այսքան մեծ տարբերությամբ անորակ ճանապարհներ ունենք։ Հենց Վրաստան ներեկ եմ եկել, շատ ընտիր որակով ճանապարհ, որ հաճույքով քշմես ու գիտես, որ այդ մեքենային ոչ մի բան չի եղնի։ Իսկ այդտեղ քշմես, ես մի ամիս ա, մի ամս ու կես առաջ եմ տակերը փոխել, արդեն զնգա գալիս։ Ղեկավարություն չկա, ճամփայ չկա։ Այսինքն ի՞նչն էր ավելի շատ բարդ։ Մենակ է ճամփեք։ Այդ է քոդը։